Եթե աբորտ, ապա դեղերով, այն ավելի անվտանգ է, քան վիրահատությունը։ Սա աբորտի քարոշ չի, ասում են բժիշկները, պարզապես վիճակագրություն։ Հետազոտությունը պարզել է, որ որոշ կանանց մոտ անպտղության պատճառը հետաբորտային բարդություններն են։ Հայաստանում հղիության առիթական ընդհատման դեղորայքային մեթոդը սկսեց կիրառվել 2008-ին, երբ առողջապահության նախարարությունը թույլատրեց և Հայաստան ներմուծվեցին համապատասխան դեղերը։ Մեթոդը թույլատրված է, բայց թույլատրված է միայն մանկաբարձագինեկոլոգիական կլինիկաներում անցկացնելու համար, ստացիոնարներում, բժիշկների հսկողության տակ։ Բժիշկները եւս մեկ անգամ ընդգծում են, նույնիսկ դեղորայքային աբորտն անվտանգ է միայն երբ կատարվում է բժշկի վերահսկողությամբ։ Ինչ կանաչի ավելացնել սալաթին կամ ինչպես հագուստից հեռացնել գինու հետքը։ Հայ կանայք նույնիսկ աբորտի եղանակն են հարևանուհու խորհրդով ընտրում։ Առանց բժշկի հետ խորհրդակցելու դեղատնից գնում են հղիությունն ընդհատող դեղահաբերը, չկասկածելով, որ դրանք իրենց համար կարող են ճակատագրական լինել։ Դեպք է գրանցվել, երբ հղիկինը տանը ընդունել է մեծ քանակությամբ հաբեր, լոգարանում ուշադապվել է, ընկել, վնասվել և մահացել։ Իդեպ դեղատներն այս դեղահաբերը վաճառում են առանց բժշկի դեղատոմսի։ Ես կցանկանայի, որ հետագայում հսկողություն լիներ, որպիսի դեղորայքը լիներ միայն ծննդատներում, որտեղ կարող են հսկողության տակ տալ հիվանդի նման դեղորայք։ Չկա այնպիսի շաբաթ, որ առնվազն 2-3 կին չդիմեն կենտրոն, ունենալով առնահոսություն, ունենալով թերի վյուժում, եւ հարցումից պարզվում է, որ նրանք տնային պայմաններում օգտագործել են դեղորայքներ հղության արհեստական ընդհատման նպատակով։ Բժիշկները խորհուրդ են տալիս հղիությունը դադարեցնելուց առաջ խորհրդակցել իրենց հետ ոչ միայն անվտանգության համար։ Բժշկի սենյակից կինը կարող է դուրս գալ միտքը փոխած։ Անընդհատ նշվում է, որ երրորդ հղիությունը ինչի է ընդհատում, ինչ պատճառներով, այդ ամեն ինչը, եւ քանի դեպքեր ունեցել ենք, որ իրենք այդ հարցադրումներից հետո հրաժարվել են ընդհատումից։ Հղիության դեղորայքային ընդհատումը որքան էլ նախընտրելի, միշտ չէ, որ թույլատրելի է։ Վիրահատության կարելի է դիմել մինչև 12 շաբաթական հղիության դեպքում, դեղորայքային աբորտի մինչև 9 շաբաթական։ Ցանկացած դեպքում աբորտները վտանգավոր են առողջության համար, ընդգծում են բժիշկները և հիշեցնում, անցանկալի հղիությունից խուսափելու բազմաթիվ միջոցներ կան։